Robert Markaryani'nin o renkleri yarız bir tane posbo hatırlıyor. Yüzyıl Baykal Haklarına! Boksun! Şeri, Grendel, hayır, Los Angeles, hayır. Hayır, bu gecede kaçtı kavaktalık darbe kavaktan iç. Nakhon tankam epeste kavaktaçık bir kit avali kiçeyin. Ayso mer şarkel avali ve çatçalı. Uda bakayım e, or işmez hayastanım, nay vayster spürkum, la onere sartnum en, git akçum en, yep porçum en. İlet adakçuçuna haytnen, hayastanım zavaborvat, aç şarjmanı. Որի մեջտական նպատակն է հասնել առանց Թուրքի եւ առանց Նիկոլի եւ ոչ միայն Նիկոլի, այլ Նիկոլականների, բոլոր Նիկոլների Հայաստանի, բոլոր նրանց, ովքեր մտածում են Նիկոլի պես, բոլոր նրանց, ովքեր պատրաստ են չոքել Թուրքի առաջ հանուն խաղաղության կեղծ օրակարգի, պատրաստ են ամեն ինչ տալ, միայն թե հանկարծ իրենց հանգիստ կյանքը չխանգարվի։ Այսօր զարթնում են լաոները, բայց դրա հետ նաև հայգիշտ չի մնում հոգեվարքի մեջ ապրող իշխանությունը։ Նրանք ամեն օր տարբեր սադրանքների են դիմում, տարբեր միջոցների են դիմում լրացնելու համար այս շարժումը, սկսած շարքերի մեջ պարակտում մտցնելու զախողած փորձերից, մեջ ասած տարբեր սադրանքներով, որոնք ամեն օր իրականացվում են, կրկնելու կարիք չկա, բոլորը դուք տեսնում եք։ Դրա պարզ նմուշանուններն էին, որոնք քիչ առաջ Շերինգեր Լևոն այստեղ ընթերցեց, ովքեր այսօր քաղ բանդարկել են և մեծ մասը սադրանքների արդյունքում այսօր հայտնվել են որպես քաղ բանդարճալ ազատազրկման մեջ։ Նրանք հայտնվելու են դրսում և այդ ամոթը մնալու է իշխանությունների ճակատին դաժված։ Այո, նրանք փորձում են կեղծ օրակարգել նաև հրապարակ նետել։ Վերջին շրջանում շատ է խոսվում ըստ Նյուրքի զարթնելու հետ միաժամանակ, թե սա Հայաստանի ներքին խնդիրն է, այս դժվարությունները Հայաստանի ներքաղաքական հարցերն են։ Եվ ըստ Նյուրքը ինչ ասելիք ունի այս հարցում։ Սա ամենակերպ և անհիմն օրակարգն է, որը կարող է մեջտեղ նետվել։ Ըստ Նյուրքն ունի ասելիքը Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Ու հետաքրքիր կերպով այդ մասին խոսում են մարդիկ, ովքեր 2018 թվականին մի քիչ այն կողմ սիտի առաջ պար էին բռնել Հայաստանում հեղափոխության համար, իսկ այսօր մեզ ասում են դուք միջամտելու իրավունք չունեք Հայաստանի ներքաղաքական կյանքին։ Ասպյուրք իրավունք ունի միջամտելու, հենց այնպես, որ 2018 թվականին հրապարակում պատվանդաների շարժ չէին իջնում Սերժ Թանգյանները, Արսինե Խանջյանները, որոնք Արցախ հանձնելուց հետո մեկ անգամ ունիս չեն արձելել Հայաստան ու չեն փորձել շտկել իրենց կատարած մեծ սխալը։ Ասպյուրքն ունի իր ասելիքը և դասի իր ասելիքը ամեն դրով։ Մեզ ասում են եկեք սահմանները պահեք, եթե ճիշտ եք ասում։ Մենք այդ սահմանները պահել էինք, դուք հաստեցիք։ 30 տարի շարունակ մենք նյութական օժանդակությամբ, 30 տարի առաջ Նյուրքից Հայաստան մեկնած մոնտեների ու տարբեր հերոսների թափված արյունով մենք ազատագրեցինք այդ հողերը, պահեցինք այդ սահմանները ու այդ թողեցինք այդ իշխանություններին ու դրանք հաստեցին այս հողերը։ Ու հիմա մեզ ասում են եկեք պահեք այդ սահմանները։ Ամբողջ 30 տարի ըստ Նյուրքի նյութական օժանդակությամբ կառուցեց, շենացրեց Արցախը, ու այդ շենացած Արցախը այս իշխանությունները թողեցին թուրքերին։ Ես ինքս եմ մասնակցել տարբեր դպրոցների բացման արարողությանը, որոնք կառուցվել էին ըստ Նյուրքից կոպեկ-կոպեկ հավաքված փողերով, դժվարությամբ հավաքված փողերով, սահմանամեջ գյուղերում, որից մի քանի հարյուր մետր մյուս կողմում Ադրբեջանն էր, բայց այդտեղ հայեր ապրում էին ու Սփյուռքի հավաքված գումարներով դպրոցներ էին կառուցվում, որպեսզի մարդիկ այդտեղ ապրեն։ Իսկ այդ դպրոցները այսօր այս իշխանությունը թողել է Թուրքին, Ադրբեջանցուն, նրանք են այդտեղ գնում։ Հետո մեզ ասում են դուք խոսելու իրավունք չունեք։ Այո, մենք ունենք խոսելու իրավունք, մենք ունենք ասելու խոս, քանի որ մենք նաև մասնակից ենք եղել ազատ Արցախի ազատագրմանը, մենք եւս մասնակից ենք եղել ազատ Արցախի կերպմանը եւ ոչ միայն Հայաստանի, այլ Արցախյան նաև Հայաստանի անկախության կերպմանը։ Հետևաբար, ըստ Նյուրքը կասին խոսքը, ըստ Նյուրքը կշարունակի զարթնել մինչև այն ժամանակ, երբ բոլորս միասին ձեր ձեռքի տված ըստ Նյուրք Հայաստան Արցախ կհասնենք մեր այն երազած միասնական Հայաստանին, որով ծնվում է ըստ Նյուրքում ապրող յուրաքանչյուր հայ, որով ապրում է Սփյուռքում բնակվող յուրաքանչյուր հայ։
ու մենք պիտի հասնենք այդ երազանքին։ Դա մեր իրավունքն է, եւ որևիցե մեկը թող չփորձի մեզ այն զրպես զրկել միասնական Հայաստան ունենալու, միասնական հայրենիք ունենալու մեր վար երազանքից։ Դա մեր իրավունքն է եւ դրանք հասնենք։ Իհարկե Արաս Նիկոլի, Արաս Թուրքերի, հետեւաբար Արաս Նիկոլ Հայաստան եւ Արաս Թուրքի Հայաստան։